Սիրելի համալսարանականներ, Հայագիտական հետազոտությունների ինստիտուտի հարգելի գործընկերներ, սիրելի բարեկամներ եւ ուսանողներ։ Անցած տարի նշանավորվեց Հայագիտական հետազոտությունների ինստիտուտի համար որպես ինստիտուցիոնալ հզորացման եւ միջազգային ասպարեզում դիրքերի ամրապնդման տարի։ Մենք ունեցանք բազմաթիվ ձեռքբերումներ եւ բազմաթիվ խնդիրների լուծումներ գտանք։ Այս ասպարեզում մենք ունեցանք նաեւ գիտական կամ ինտելեկտուալ ինքնիշխանության ամրապնդում։ Այդ ոլորտում կցանկանայի նշել առաջին հերթին, որ այս հարկի տակ, Երևանի Պետական Համալսարանի Հայագիտական հետազոտությունների ինստիտուտի հարկի տակ ծնված յուրաքանչյուր հոդված, մենագրություն եւ միջազգային կոնֆերանսներում կարդացած ցանկացած զեկույց, որ մեծ արձագանք է գտել, ամրապնդել է մեր ինքնությունը եւ մեր ինքնիշխանությունը։ Կցանկանայի նշել նաև միջազգային հարթակներում մեր դիրքերի ամրապնդումը։ Անցած տարվա ընթացքում մենք կազմակերպեցինք 3 միջազգային գիտաժողով՝ Մուսա լեռան նվիրված, Գյուրջիևյան ընթերցումները, ինչպես նաև ցեղասպանագիտական միջազգային կոնֆերանսը։ Կուզենայի նաև նշել ցեղասպանագիտություն մագիստրոսական ծրագրի վերաբացումն ու Եվրասիական հետազոտություններ մագիստրոսական ծրագրի բացումը։ Միաժամանակ զարկ ենք տվել անգլալեզու հայագիտության մեր ծրագրին։ Այդ շարքում կարևորում ենք և մեր առաջնահերթությունների շարքում է հայագիտական հետազոտությունների ամսագրի հայագիտության հարցեր հանդեսի անգլերեն լեզվով տպագրությունը։ Նոր տարում մաղթում եմ մեզ բոլորիս նորանոր գիտական ձեռքբերումներ, հաջողություններ ի փառս Երևանի Պետական Համալսարանի և ի նպաստ մեր հայրենիքի։